Դե ինչ, բարև բոլորին, ժողովուրդ ջան, այդտեղ չէ լայվը։ Ինձ թվում է բոլորդ է արդեն գիտեք Shawarma Horror խաղի մասին, որը շատ հետաքրքիր խաղ է։ Ես չեմ փորձել այս խաղը, նայել եմ վիդեոներ, որ ուղղակի ջոգեմ ինչի մասին է, ու եկեք միանգամից մտնենք ու խաղանք այս խաղը։ Ժողովուրդ ջան, ինչպես հասկացաք, մենք արդեն խաղում ենք ու կարելի է գնալ այստեղ մի հատ փողոց է, ու ստե շաուրմանոց։ Ստե պետք է մենք մի հատ մտնենք ներս, եթե ճիշտ եմ, հա։ Մտանք, դուռը փակում ենք, ու ստե սկսվում է։ Եկեք ես բացատրեմ ինչ պետք է անենք։ Եթե օրինակ մենք սպասարկում ենք սխալ մարդու, ստեղ կլոուն է բարձրանում, ու հետո չգիտեմ ինչ ալում այդ կլոունի հետ, ու եթե խոսքի տեր մենք կլոունը գալիս է վրեքս, պիտի այս սրանով փակենք դուռը։ Լավ, դե հիմա եկեք արդեն խաղանք, կեսից արդեն կջոգեք իմաստը։ Ստե ասում է բացենք արդեն։ Ու ստեղ է գիրք կա, որտեղ գրվում է ու մենք սպասարկեմ ենք։ Ինձ թվում է մի քանի սերիաներով կլինի էսի, եթե ձեզ դուր գա։ Իսկ հիմա արդեն ասենք սպասենք մեր մարդը մինչև գա։ Մի հատ եկեք կարդանք ստե ինչ է ասում։ Էսա կարդամ ու միանգամից գամ ստե։ Վեր ժողովուրդ ջան, ես արդեն կարդացի։ Ասում է, եթե օրինակ ուրախ դեմքով մարդու տենանք, իրան գազերովկա տվեք, ուտած բաներ։ Առանց գլխու մարդու եթե տենանք, չենք սպասարկում, իսկ եթե դեմք չունի, ուղղակի չենք նայում իրա դեմքին, բայց սպասարկում ենք։ Ասում է փող չունի։ Մի րոպե։ Եկեք նայենք մի հատ իրան։ Ասում է ձրի։ Չէ, չէ, սրան չէ, պետք չի, փակենք։ Թող գնա։ Հուսանք ճիշտ արինք։ Եկեք կամերանով նայենք ինչ է անում։ Տեսա՞ք, ժողովուրդ։ Ֆուխ, լավ է չսպասարկինք։ Հուսանք ճիշտ արինք։ Եկեք մի հատ բան անենք, միսը։ Մինչև էդ հեսա կբացենք, էլի։ Ինձ թվում է շատ հետաքրքիր խաղ է, նո իմ համար սենց բաները այդքան է վախենալու չեն, ավելի շատ խնդալու են, բայց դե։ Հիմա բացում ենք, միանգամից եկավ։ Եկեք նայենք, փողն է տվեց, եկեք նայենք ինչ է ուզում, չէ, ինչ, որ չէ, ինչ է ուզում, այստեղ անոմալ բան կա։ Չէ, չէ, մի հատ ուշադիր նայենք։ Չէ, նորմալ մարդ է, կարելի է սպասարկել։ Վերցնում ենք լավաշը, դնում ենք ստեղ։ Հիմա վերցնում ենք սոուսը, լցնում ենք ու սենց բոլորը պիտի լցենք։ Մեկ է միսը։ Ահա, ժողովուրդ ջան։ Էս էլ իրա շարման։ Տալիս ենք իրան, տալիս ենք իրան, ու վсё, գնաց։ Հուսանք ճիշտ ենք արել։ Հա։ Ռեսովա, ոխ սիրտս կայնեց։ Ա, չէ, փաստորեն պետք է մի քիչ վախենալ, վախենալու է։ Դե լավ, դե, սպասենք մեր մյուս հաճախորդին, միսը կա, ամեն ինչ կա։ Հա, մեկ էստեղ գրած էր, երբ որ երկուսին են գալի, երկուսին բան է գալիս։ Ավտոմեքենա, պիտի հելնենք դուրս ու հանկարծ իրանց չսպասարկենք։ Ինչ ասում։ Ասում եմ աշկերին մի նայի, սաղ նորմալ է։ Եկեք փողը տվեց, բայց եկեք նայենք ինչ է անում։ Ստում այս, էսի մի բան կա ստե։ Այս նորմալ է, հələ եկեք մի հատ նորմալ աշկերին նայենք։ Ա, չէ, նորմալ է անց հա։ Կարելի է սպասարկել։ Վերցնում ենք լավաշը, դնում ենք լավաշը ու գնաց։ Էսի սենց, էսի սենց, Էս էլ սենց։ Всё, փաթաթում ենք լավաշը ու իր շաուրման ստացվում է։ Գնա դե։ Բայց մի ձևի սխալ արինք, տեսաք։ Դե սա վեր էսի։ Հա, նայ կլոուն։ Սկզբում ես պրոստը տեսել աչքերի մեջ արուն կա, բայց հետ չէի տեսել, որ ֆռում է բանը։ Լավ, թող գնա շաուրման ուտի իրա։ Բայց եկեք հետ կայնենք, էլի։ Եկեք ժամը նայենք, քանիսն է։ Ալե լավ, եկա կա։ Ատնում շաուրման։ Ոշի բան սաղորիչի կերը 150 փողը տալիս է ու ստուգում ենք ինչա։ Էն ինչ ա ձեռի մեջ։ Հələ մի րոպե։ Նորմալ չի երևում, էն ինչ ա ձեռի մեջ։ Թե բան չկա։ Ինձ թվում է ձեռի մեջ մի բան կա։ Լավ, հələ եկեք սրանը սպասարկենք։ Հուսանք չի թռնի դեմքներից։ Էսի սենց։ Սա առաջին անգամ խաղում, դրա համար սենց չգիտեմ սրան սպասարկեմ, չսպասարկեմ։ Մեկ էլ հետաքրքիր է այս փողերը ինչ են անում։ Էս ինչ ավտոեր անցավ։ Ինչ են անելու այս փողերը։ Վեկալ։ Գնա։ Գնա դե։ Ասում է լավն էր ապրեք, դե գնա։ Փաստորեն ճիշտ անենք, ձեռի մեջ մի բան կար, բայց հետի չխանգարեց մեզ։ Սպասենք մյուսին։ Սա մի ինչ ասում ստե, 17 կլենտ։ Բայց մենք 7 հատ է երևի կանենք ու վիդեոն վերջ կլինի, բայց տեսնենք, տեսնենք։ Եկեք չասեմ ինչ է եղել։ Չգիտեմ, նորմալ մարդ ա։ Մի քիչ տարօրինակ ա բանը, բայց լավ, դե դոշեր է էլի, մեծ ա։ Լավ, եկեք տանք։ Հաստատ ապեր ջան։ Չջոգա ինքը, արա չեմ նայում ուղղակի։ Ինքը կարող է բան է ինձնից ուզի, խոսքի սոկ։ Բայց դե որ ուզի, կասի խոսքի մի բան մոռացել եմ, եթե ճիշտ եմ հիշում։ Չասի է ոչինչ։ Ա, միսը պրծավ, հեսա միսն է բան կանենք։ Վեկալ։ Վեկալ։ Ա, ասում եմ մի բան մոռացել եմ։ Սոկ եմ մոռացել։ Տենց է գիտեի, մի բան մոռանա։ Ոնց վեկալ եմ էս սոկը։ Ա, սոկ չի ուզում։ Ա, всё։ Մինչև իրա բան էլի։ Էդ մինչև էդ լինի, ես մի հատ միսը արագ դզեմ փչեմ։ Ճիշտ էր։ Վզեց։ Всё, վեկալ։ Գնա, գնա, հաջո։ Ժողովուրդ ջան, սպասում ենք։ Էս չի ուզում ոչ մեկը, չեմ հասկանում։ Լավ շաուրմայի տեղ է։ Իրա բանը, հələ եկեք կամերաներ նայենք, էլի։ Ա, չէ։ Սաղ նորմալ ա, բայց մարդ չկա։ Ժողովուրդ ջան, եկեք հենց մարդ կա, միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, եկավ ինչ-որ մեկ, մեկը ասում է երկու հատ շաուրմա։ Հələ թող փողը տա։ Ապրես։ Ու եկեք նայենք ինչ կա իր մոտ։ Ուղղակի ինքը Ա, չէ, նորմալ ա սաղ իր մոտ։ Չէ՞։ Ուղղակի շատ սոված է երևի։ Ու էլի սենց նույն բանը անում ենք, էլի։ Հələ որ մի անգամ եմ սխալվել, բայց դե նորմալ է, ստացվում է, ամեն ինչը կլինի։ Փակում ենք առաջինը։ Շատ աշխուժ է, բայց մի քիչ վերցնում ենք մյուս լավաշը։ Էսի քեզ։ Էսի սենց։ Էսի սենց։ Բայց հələ մի հատ կոմենտում գրեք, չեք ուզի մի հատ այսպես շաուրմա ուտեիք։ Եթե էս վիդեոն ձեզ դուր գա, կարամ էլի սենց հորորներ գտնեմ ու խաղանք։ Չէ ժպտում, չէ, մոռացա։ Ահա, ասում է շատ լավն է։ Հաջող։ Այդքան պարապես, պարապես էլի բան է։ Էդ երկու Իա, էս ով էր։ Էս մեզ հետևում է։ Եկավ, ահա։ Էս ով է էս։ Հələ մի րոպե էլի։ Հա լավ, էդ զոմբին էլ վախենալու չի, բայց եկեք մի հատ նայենք էս պուճուրիկին։ Ա, չէ, նորմալ է, երեխա է, լավ։ Դնում ենք ստեղ։ Տարօրինակ է, այսքան մեծ փողոցի վրա ընդամենը համարյա մարդ չկա, էլի, տարօրինակ է։ Ավտոն էլ ա քիչ։ Էսի փաթաթում ենք, ու մեկը ոնց որ բան էր ուզել, հա, սո։ Հա, всё։ Եկալ։ Գնա չորկա ախպեր։ Ո՞վ է էդ իմս հետևում անընդհատ։ Գնաց։ Ճիշտ ենք արել, որ սպասարկել ենք, նորմալ մարդ էր։ Ընդամենը 14 կլիենտ պետք է բան անենք, բայց ես ուզում եմ 4 հատ է անենք ու всё։ Հոп, հոп, տղա ջան, կամ աղջիկ ջան։ Յուբկետ նայեմ։ Հաջող, հաջող։ Ոչինչ որ բարձրանա, բայց զենք յուբկով ով է գալի, շաուրմա ուտի, էն էդ տղա ես։ Գնա, գնա, քեզ չեմ սպասարկելու։ Վեր ժողովուրդ ջան, լիքը արդեն մարդ ենք սպասարկել։ Հələ եկեք նայենք ստեղ։ Էս ինչ եղավ գլուխը։ Ճմալվել ա գլուխը։ Լավ, ոչինչ։ Եկավ։ Էս ով ա, հələ մի րոպե։ Էս ինչ տարօրինակ են էս վերջի մարդիկ։ Այս ով է։ Չգիտեմ, վիզն ա մի քիչ ծռվել, թե անոմալ ա, ինձ թվում ա անոմալ ա, փակենք գնա։ Հաջող։ Չէ, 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 տղա ջան։ Չեղավ։ Դու գնա քո համար, քո գործերով։ Տարօրինակներ։ Բայց արդեն եթե հաշվենք այս անոմալ մարդկանցը, ես 14 հատը արել եմ ովքեր են։ Հələ մի րոպե։ Հələ եկեք, էս սրանք շատ տարօրինակ են, նույն դեմքով բան։ Սրանք հաստատ անոմալ մի հատ բան են ելնելու։ Եկեք ուշադիր նայենք։ Հələ մի քանի վայրկյան սպասենք, կարող է։ Տեսաք, ճիշտ է էլի անում, որ սրանց պետք չէ ռադել եք։ Է, նրան է պետք էր, ահա։ Հələ որ սաղ ճիշտ անում եմ։ Ժողովուրդ ջան, եկեք սենց պայմանավորվենք։ Էն, մի հատ է մարդու անում եմ ու վсё, այսօրվա վիդեոն ավարտում ենք, որտեվ եթե սենց հաշվենք, շատ երկար կտևի նորմալ մարդիկ։ Էն, գնացին հուսամ, մի հատ նայենք։ Էն, գնացել են։ Վсё, հիմա սպասում ենք մեր վերջի կլիենտին այսօրվա։ Վсё, ի։ Է, արա, սիրտս կայնեց։ Ֆուխ։ Ինչա։ Էս ի՞նչ ա։ Էս գլխի հետևը մազերն ա։ Էս ի՞նչ ա, է գլխի հետևը մազերն ա, թե չէ։ Լավ, տարօրինակ ապեր։ Սենց մի հատ ստուց է նայենք, ոնց որ մազերն ա։ Լավ, ոչ, եկեք։ Էս սրանը թող շաուրմա հասնի, լավ։ Էսի սենց։ Ոնց հավեսով ես է կուտեի։ Երանի իրանց, այն միսն է պրծավ։ Էսի սենց փաթաթում ենք, մեկը, եթե ճիշտ եմ, գազերովկա էր ուզե, հա, ահա, փակում ենք դուռը, ահա, նայում ենք, ասում է փրկեցիք դուք իմ գիշերը, էն է շաուրման։ Դե ինչ ժողովուրդ ջան, ինձ թվում է այսքանով, էսի արդեն ներվերիս ազդում է, եկեք մի հատ փակենք, մի հատ փակենք, ոչ մեկ չկա, ու նորմալ խոսեմ։ Այսօրվա վիդեոն այսքանն էր, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, լայք դրեք, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, պակա-պակա։